Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը բարբերաբար իր սոցիալական ցանցում ասում է բանավեճի է հրավիրում նախկին նախագահներին եւ հիմա էլ այսօր ասում է Ղարաբաղի հարցում եթե այդքան հոյակապ լուծում ունեին, ինչու չեն այսպես ասած լուծել այդ հարցը կամ անգործություն է դա կամ էլ այդ հոյակապ պլանը չեն ունեցել։ Առաջին, կարծում եմ 3 նախագահները հստակ իրենց դիրքորոշումը ներկայացրել։ Մի մասի համար դա կարող է ընդունելի լինի, մի մասի համար դա կարող է ընդունելի չլինի, բայց պետք է ընդունենք իրենց դիրքորոշումը իգիտություն։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր պաշտոնավար մի կողմից ասում էր զրոյական կետից եմ սկսել, այսինքն ինչ ա եղել նախկինում, ոչ մի կապ չունի։ Բայց հիմա ասում է այն պահին, որ ես ստանձնել եմ վարչապետությունը, Ղարաբաղը չուներ որպես անկախ պետություն դառնալով որևէ տեսական եւ գործնական հնարավորություն։ Իհա ներկայացնում ենք փաստաթղթեր, որ չէ դա կեղծիք է, սուտ է, նույնիսկ այն թուղթը, որ ինքն է հրապարակել, իրեն հերքում է, ես խոսում եմ Կապանուն 19 թվականի հունվարին հրապարակած փաստաթղթի մասին, որ դու կեղծում ես իրականությունը։ Եվ երկրորդը, ինքը ասում է, դե եթե լավներ անեինք, նախ թիվ 1, նախ ընդունի, որ ավելի լավներ, քան թե ինչ են, որ դու բանակցել ես։ Սկզբից դա ընդունի։ Երկրորդը, միգուցե անեին, եթե դու չգայիր։ Միգուցե անեին, եթե դու դեռ ընդդիմություն եղած ժամանակ չասեիր ինչ փողզիջում, գնանք էլի 2 շրջան գրավենք, գնանք էլի մի հատ քաղաք գրավենք։ Թող մի հատ անդրադառնա իր վարքագծին։ Եվ հավանաբար 4-րդը, պատկերացրեք, կա մարդու անալոգիայի վրա խոսենք։ Լավ մարդ է, որ ունի առողջական խնդիրներ։ Օրինակ առողջան վերակենում, ծունկը ցավում։ Եվ բժիշկները փորձում են իրան լուծել։ Լավ, վատ այդ մարդը քայլում է։ Մի քիչ նեղում է, որովհետև կարգավիճակը վերջը որոշված չէ։ Բայց եղանակը խոնավ է, քայլում էր մարդը։ Հիմա ինքը գալիս է, ասես մնացած բոլոր բժիշկներին քշում գցում այն կողմ, ասում է տվեք ես հեսա կբուժեմ եւ Նեսոյի Ղարաբաղնից ան։ Այդ Նիկոլ Փաշինյանին ես առաջարկում եմ Նեսոյի Ղարաբաղնից հեքիաթը կարդալ։ Ինքը բժիշկներին գցեց այն կողմ, ասեց ես հիմա իրան կբուժեմ, տվեց մարդուն սպանեց։ Այս դեպքում Արցախի հակամարտությունը բերեց շատ դժվար իրավիճակի, ասում է դե տենց էր, դուք լուծեիք, չգայիր։ Չընտրեիք չգար, պարոն Խաչատրյան։ Ես եմ ընտրել։ Դուք չէ, բայց Դաշնակցությունը ընտրել։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին պաշտոններ եք վերցրել։ Կոալիցիայի մասին։ Ուրեմն 2018 թվականին ինքը որ եկավ լրիվ այլ կոստյումներով։ Արցախի մասին չէր խոսում։ Լավ, ինքը ընտրվեց, հաջորդ օրը գնաց Արցախ, այնտեղ ելույթ ունեցավ, անվտանգության խորհրդի համատեղ նիստ արեցին, ինքը այնտեղ այլ մոտեցումներ էր ցուցաբերում, այլ խնդիր է, որ արդեն 2018-ի աշնան վերջերից կամ Դուշանբեից իր դիրքորոշումը լրիվ փոխվեց, կամ հրապարակավ ինքը ինչ էր անում, ասում այլ բան է, տակից ինչ էր խոսում, այլ բան է։ Պարոն Խաչատրյան, ԵԱՏՄ-ի հետ կապված ԱՊՀ գագաթնաժողովում այս Պուտին-Փաշինյան այս երկխոսությունը տպավորություններ, որ Փաշինյանը փորձում է այսպես ԵԱՏՄ-ի նշանակությունը թերագնահատել, ճիշտ եմ հասկանում։ Դա շատ արվա 4 միլիարդի մասին է խոսքը։ Հա, որ այդպես այդ հակասություն էր եղել էլի այդ թվերի միջև։ Սա ինչպես եք բացատրում։ Ես այդ թվերը հանել էի 2024 արտանում դեպի Ռուսաստան 3 միլիարդ 180 միլիոն 460 հազար դոլար, ներմուծում 9 միլիարդ 453 միլիոն 588 հազար, այսինքն արտաքին ապրանքաշրջանառությունը կազմում է 336 12 միլիոն 633 հազար դոլար, արտաքին ապրանքաշրջանառություն, միլիարդ 12 միլիարդից ավել, 12.5-ից էլ ավել, հիմա 9 միլիարդ որտեղից ասես չգիտեմ, սա ես վերցրել եմ պետական եկամուտների կոմիտեի արտաքին ապրանքաշրջանառության մասին տեղեկություններից։ Այս տարի առաջի կեսի տվյալներով մոտ 50%-ով պակասել է ընդհանուր առմամբ մեր ներմուծումները, արտահանումները մոտ 35%-ով պակասել են մեր արտահանումները։ Հիմա եթե սա պրոյեկտենք համամասնությամբ 4 միլիարդից ավել կլինի վստահաբար։ Սա ինչի արդյունք է, դե Պապոյանն ասում է, որ ոսկին էր, դա մեր հրավոճ ազդեցություն չուներ, բայց ես հիշում եմ, որ անգամ Բաբկեն Թունյանը Աժամբյոնից գրեթե այսպես
խոսում էին, որ բան են, այդքան ոսկի են արտադրել Հայաստանում։ Լավ։ Այդ ժամանակ գլուխ էին գովում, հիմա չգիտեմ, քաղաքական պատճառներով է փորձում են Հիմա- ԵԱՏՄ-ի նշանակությունը թերագնահատել։ Բայց այսօր լավ հարցեր են։ Ուրեմն ես ինքս Նիկոլ Փաշինյանին ասել եմ, որ դուք 22 թվականին խոսում եք Հայաստանի ուրեմն էպոխալ տնտեսական աճի մասին, ձեր հետ որևէ կապ չունի։ Սա Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցների հետևանքն է։ Ինքն ասում է, այդ մարդիկ եկել են Հայաստան, որովհետև Հայաստանը ժողովրդավարական երկիր է, որտեղ չկա կոռուպցիա։ Հիմա եթե կիրառենք Նիկոլ Փաշինյանի տրամաբանությունը, մարդիկ բիզնեսը փողը երկրից գնում են, որովհետև Հայաստանը ժողովրդավարական պետություն չէ եւ կա կոռուպցիա։ Դա Նիկոլ Փաշինյանի։ Մյուս խնդիրը ոսկու հարցը։ Հա, ասում են ճիշտ է, եղել է, դա ասում եմ, ես ինքս ասել եմ, դե հիմա գնանք ցույց տվեք, այդ որ գործարանն է, այդքան ոսկերչական արտադրանք արտադրել։ 23 թվականին նրանք նշել էին, թե ոսկերչական արտադրանքը, ոչ թե ոսկին, ոսկերչական արտադրանք, ականջող, մատանի եւ այլն, 26 անգամ ավելացել է, որ դա սուտ է եղել։ Ասում ենք, այդ ստերով եք դուք տնտեսական աճ ցույց տալի։ Այսօր ասում են, հա, դա իրականություն չէ, բայց մոռանում են խոստովանել, որ խափում էին ժողովրդին։ Մյուսը ասում են, դե լավ է, որ այս վերարտահանումները չկան, մեր տեղական արտահանումները, տեղական արտադրության արտահանումները մեծացել են շուրջ 10%-ով։ Գիտեք ինչ է հաշվում, ասում եմ նա։ Ուրեմն ծխախոտի եւ սննդի վերամշակված սննդամթերքի։ Այսինքն խոսում էին բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, կանաչ տնտեսություն, չգիտեմ, նյութ եւ այլն, բայց հույսը մնացել է էլի ծխախոտի եւ տոմատի վրա։ Սիրով։ Պարոն Խաչատրյան, ընդդիմադիր Չկներկեր, բայց քաղաքական հարց։ Հա, քաղաքական խնդիր, ակնհայտ է։ Այսպես փորձում էին, այսպես սեմասնել ԵԱՏՄ-ը։ Այո, ակնհայտ է դա ուղերձեր ներսը, որտեղ մարդիկ ինչ են ասում, ասում են, գիտես, եթե դու ԱՊ-ի ներողություն ԵԱՏՄ-ի հետ քո կապերը խզես, տնտեսությունը լուրջ խնդիրների առաջա կանգնելու։ Եվ ռուսական կողմի հաստարկը դա է, որտես ինչքանով է քո տնտեսությունը շնչում միայն այն պատճառով, որ դու ԵԱՏՄ-ի անդամ ես։ Եվ այստեղ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի փորձում էր նվազեցնել ԵԱՏՄ-ից մեր ստացած կամ լավ ԵԱՏՄ-ից մեր կախվածության աստիճանը, ԵԱՏՄ-ից ստացած մեր օգուտները։ Սա է խնդիրը։ Բայց 4 միլիարդ, ես չեմ ասում, ալտերնատիվ շուկաները ո՞րն են։ Մենք ալտերնատիվ ինչ ենք արտադրել այդքան շատ, որ կարողանանք ավելի շատ տանենք եւ Ռուսաստանից կախվածությունն այդքան փոքրանա։ Դա համար ես ուղղակի նույն տոկոսադրույքները կիրառեցի արտահանման եւ ներմուծման, որ կարծում եմ, որ 4 միլիարդ չի կարող լինել։